Անդրշիրի միան աշխարից գաղթ է տեղի ունենում։ Ժամանակավոր ճակատագիր ունեք։ Եվ Բերձորում, եւ Աղավնոյում սկսել է հետ հաշվարկը։ Ցավով եմ ուզում ասեմ, այո, պատերազմի շեմը հենց արդեն Հայաստանում է։ Արցախը դատարկում է, 6 ամսից հետո մենք Արցախ չենք ունենալու։ Մի տարի հետո մենք չենք ունենալու Սյունիք, եթե այսպես շարունակվեց։ Մեր փրկությունը, իշխանությունը փոխելու մեջ է։ Ես ասում եմ ճշմարտություն։ Ինձ մի հետապնդեք, ես ճշմարտությունն եմ ասում։ Ինչ որ ասել եմ, դա իր կատարվում է։ Պատերազմի մեջ ենք լինելու, կորցնելու ենք, որ այսպես գնանք, ամեն ինչ են կորցնելու, նույնիսկ Հայաստան Հանրապետությունը։ Իրականում ունի լուրջ առողջական խնդիրներ, այսպես ոնց որ տեղ է նստած ու մահանալու է։